Այսօր գխախանք կսկ Minecraft-ում Crystalix server-ում ու մեր խաղը վայել կյանական չի նրխի սկսվավ ու նարդ ինչ են կանում, ես ինչ չեմ իրոպ է ձենը սենց են կան, հա ու ես այմա ջուրս տեմ բացատրում ես ինչ խաղախի է երբ հովա, միանք միս դուք սախի տեկ են լայքի բաժնորդակության մոմենտը լրի վարեք ու մենք խաղանք ու այս առաջին ռաունդը մենք անցանք, այդ քան դժվար չէ իրականում, 229 ալմազ կա, ուստի պետք է մի բան ընտրենք, մենք կդրենք, ես ասեմ ինչ, այսի մենք կդրենք, այստի ամենալավ բաներից այս թվում է, միանգամից կդրենք, կդրենք ավելի ճիշտ, ու հիմա նրանք ինչ են կանում, սպասենք մյուս խաղին, մյուս ռաունդին ոպշում ժողովր, բայց ինձ թվում է այսի երկար ռաունդ կարող ատևի, ու տենակ ինչ ենք անում, ես փող չունեմ, որ բրակ աչկա անեմ իմ բրոնյան, պետք է 300 մինիմում ունենամ, բայց քանոր չունեմ, միանք համից անցակ վալն է երկուսին, ու ուստեր պահող մին դնում, որ գալի սրանց եք հեմա չի սպանել ես ձանք, առակ ստով լոգը, ենց առաջին թուլիս միամիտ կյանք գործնեմ, լի չասեմ ինչ լի, վատ կլինի բեսամ ձև, ոպշում են բաժնորդակության մոմենտով ոնց որ չէ կարե, դի վախում են, որ առաջ չլնեք, լուբ, խի լուբ, ինչի համար, տենակ ինչքան փող կա, արա հələ չի տվել փող արա ստու միրոպելը, արա միրոպե, իմ հետ էր նուբը բայց թե, արա ստե ինչքան մարդ կյանքը կորցրեց, ադրա, հա, դու չէ, ոկ, լավ, հələ եկի տենակ ես տրանից ինչ ենք վերցնում, այդ նորմալ բան չի տալ է ժողով, որ վերցնենք, օրինակ ես թուրը ջոգանք, բայց ես թուրը ուզում մշտական թուր լինի, խոսքի մյա տաղալմազնի նորմալ թուր ունենամ, լավ կլինի, ես ինչ եմ ուզում, ես ունեմ սրանից, գլխարկ չեմ ուզում թուլա, լուչը լավ թուլ վերցնեմ իս թումա, ույշ լավ բան չկա, եկեք այս իսպես վերցնենք, ու բրակ աչկա միանք միս կանենք թուրը, վերջոր փող չկա մեր մոտ, հիմա պվպ չկա, չէ էլ ոչ մեկ պվպ չի անում, լավ ոպշում պվպ չկա, ես նորից եմ ինչ ասնում, որ լայքերը դնեք, որոտով պրոստը չեք դիրի, ոչ բաժնորդակը վերցրանել, ավիրեցինք դարքելին վսը, ով, ակտուալ տասկ, ինչ ոչ ոչ գիտեմ ինչ, տենակ ինչ բոլ այթում, ում վրա կարելի աստավկա դնել, հել է տենակ ով ինչ, արը չեմ կարաս, արա մինչև սսնայեմ, հայ այս այլ են, մենակ բազին կա ունի ոտերը, այդքան հզոր բաններ չունի, բայց առաջ է էլ ուչը չտրեմ ստավկա, ընդհանապես միտք չկա թե ում վրա կարելի է դնել, ըհնց, արես արջին ես դրանց էլ ավորդը հասնում, արա հեր է, արա հնվերջ, մի ուդարով սահենք կսպանենք ու անցնենք բանին, լավ տենակ ու բակրում, ըհնց ով հաղթեց, էլ միրոպ է, չի ժոգա ով հաղթեց, լրջոն չի մացվա ով հաղթեց, վես լավ, մյուսում ես ինչ ատալի, որը վերցնենք, արա լորջ եմ ասում ես խաղում բեսամ ձև զիբիլ բան իր ատալի, լավ եկի կելեսի հակնենք, ինչ կա էլ մեր մոտ, փողերի դիշկան փող կա, հլ եկի կելի էլինի վրա դնենք, չնացելի չէ ես առաջինակ, արա վերջ չէ կամ կա ես տե, ով զիելած տակում, միանքը միս ծաղ փող ես կդնեմ, տակը 398 միանք ամենա, սրանով էլ բրոն ես կանամ բրակ աչկա անեմ ու վերջ, արա հելն արա տասուրյամ պտի հելնի, պաղոգների բաննա այսի, եպ հայ եմ հերթը կալ, միակ ես էլ պվպ անեմ, չգիտեմ, բայց հելանք, ալավ սրանց հելա մի ուդար հաստում եսը, սրանց մի ուդարը տվինք, հիմա սպասենք թոմյասի ձեթը, դնանք բոյը ինչ բոյա այդ, մուրեմ են, հելվոր լավ այդ, ում հելվոր, ու են արա, այս ուր են, հա են են, ալավ այ, այս ալավ ոպշում կթամ, ուրեմ են գնաց, չի դեմ ովովա, բայց կրվամ, ես վայ արա, ես կրվամ, ես չէ էլի, էլ ենը կրվամ, ես էլ հետը փողերս, բանա, մերավ փողերս, 98-ը դրամ ունեմ, ինչ պետք հանում ես դրամներով, ընդհամենը 98, մյուսը ես չեմ բվվ, չէ լավստը բվվ չկամ, թե կամ, որը ես եմ, ատգի դվանյա մեկ, ատգի դվանյա մեկ, կվերցնեք ատգի դվանյա մեկ, ուրեմ են, քանի ուրոնա, 5 ուրոն շապրես, այսի, ոպշում չէ այսի ամեր մշտա, այսի կանանք ծենք զիբին եմ այսի պեջի, չի կպնում ոնց հակրում, չի կպնում ոնց հակրում, այդի չգիտեմ, հլեք եք տենակին չեն կանում, օրինակ ստեից իսկ անքում բան չեմ առը չեմ էլ ուզում առնեմ, որովտև չեմ կարա, որովտև պահան փող չկա, ամել չգիտեմ թե դրանք ինչ են, մի քիչ գիտեմ, բայց պեջի լավ, հլեք եք մի հատ պրակա չկանենք, ուրեմն թուրը, այսի մի հատ սենց ենք անում, այսի ես եմ գնաց,
Արա, բայց դինես լավ հաղացողը նեյ տունի, ոնց որ։ Հա, նեյ տունի։ Չու դու զետ նեյ դիպահը։ Ա, լավ դու զետ։ Չու լավ կգրեմ, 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 վերջ։ Օմ, վայ արա, մեկ կա իմ շնորիվ 1700 դրամ կրեց եմ որ։ Էլով կրեց։ Էլեն էր իմ վրա դրեց, տավ կա 5-5-5, էչ թիվակայն է։ 5-5-5 դրամ կրեց։ Դրամա ինչ հաշում, զոլոտո թողնի։ Լավ հետ նա ինչ եկանամ ես փուլը թամի հատ բերի էսա։ Այգողամի երկար վիդյո ալնի, չգիտեմ ես կսուկայի փուլը ինչ կան կտևի։ Բայց լավ եկիք մի հատ 482, ով այլ է կպնում հել։ Արա դե չէ հելը, ոչ մեկին չգիտեմ։ Ենք հայի քիչ աժամամ ինչ նարվեմ իմ վինտարները, միանքամից սկսում այլ չեմ ասցնում, դրեն այս որ եկ մի հատ բրոնյան այս ենց անենք ու միանքամից արդեն սկսավ մեր խաղը, սպասենք ու այս ոքեր են, իվրիտներն են, սրանք էր ամեր ու դարհասնում, ես ինչա, ագրեյդ, ագրեյդ են տվել, սրանց էլ հեղ թոպսախ ես միատ ու դար տալիս ենք, այս ենց են վերջ, սրանք էլ էլ չկան, էլ չկան, ես իվոս կանանք է ագրեյդ անենք, այս էլենի թուրը միջև մա բանակարից է, իմ ես ենց թուրը, հելատեն այս իպես ոնց են է ագրեյդ արնում, կամ ինչն են ագրեյդ արնում, անում, ինչա, ոնց ոնց են ես, օնականամ ես թուրես ապգրեյդ անեմ, խոսքի ասենք, էսի կցմթրիս մեջ, օրինակ էսի ոնց անում, խոսքի կցմստ է, հետո էսիստ է, չեց ես չի լույդ, ոնց են բա ապգրեյդ անում, կամ ասենք խոսքի ինչո մի բան ուզնում ապգրեյդ անեմ, ոնց պետք անեմ, լիկ սխմենք վրեն, ա չէ, վայ արա, ոչ իմեն չի անում, բա ոնց ես իմա էսի օգտագործեմ, ադը գնա գործի թե բոշում չեմ կարա էսի օգտագործեմ, ձևն էլ չգիտեմ, ես ինչ ուզում, գլխարկ շիպի 1, զաշիտա 1, զաշիտա 1 ոտեր, շիպի 1-ով եկեք էսրանից վերցնենք, ու տենակ ինչ ենք անում, կարելի է, արա ստիկ ինչ կարելի է արնել է դեն, արա ստավ շին ինչ են ծախմլ մի ռոպե խոսքի, ասենք թե շիպի 1000-ով, արա չես դու թանգը բազարը հելանք ստուց, 571 զալատակա, կպնում են երկու մարդիկ, ուրեմն, այն մարդու հետ իսմի հատ կպել եմ, արա լավ արա չի հասցրին դնեմ, լավ ոչ ինչ լեկիք ես եվոս ենք ապգրեյդ անում, արա ինչ է գիկի վրեցնած նուբ արա հասում, այսին սաղի մի ուդար տալից համար, բայց եսի ոնց պետք ապգրեյդ է անեմ ախր, խոսքի ուզում եմ եսի մինձև ապգրեյդ անեմ, բայց ոնց ասենք, ինչ ձևերով, ոլ մի ռոպե, հետեր ամին բրոնյան ինչա, արա լավ ին բրոնյան էր վատ բրոնյան, հելը սպասնենք մյուս փուլը գա, ուրեմն, ով գրեց, ոս գրեց, այս բանում դարքել են վսը կորգիչ, կորգիչ, ութ, մեկ ութ, հելը դենակ ինչ ենք անում, միատ եկիք չէ, լայիքիք ստավկա դնեք ես մի փուլում, բայց այդ կորգիչը դենաս ինչ բանա, ձևի է, իրա բրոնյան, ինչ ձևի կարալին, ուր ա ինքը վապշում, ուր ա է ուզում սս, արա մինչև տենց նրեմ ախր, միատ եկեք խոսքի ինվինտարը նայենք, արա բեց մի ռոպե, արա ինվինտարը, ինվինտարը չեմ հասցնի, որ հզոր բաներ ունի, շիպի էլ ունի, որ հող չհասցրի, ոտե ինչ մեզ միշտ է, որ ժամանակը բեսան քիչա, լավ սրանց էլ ամի ուդար հասնում, սենց, արա, ոնց թե, մինուս մի հատ կյանք, ու բեմ արա, ես էլ ասեմ սրանց մի ուդար հասնում, ճող գիտե որ սրանց մի ուդար հասնում, բայց իրան որ խպում են կյանքերից կեսը տանում են է, հետի ավատ, մինուս մեկ կյանք, անի գրեմ էլ ինատ, հավեսի համար, մեկ, մինուս մեկ կյանք, լերջ, հիմա ով ա, ես դարքել են երիշկան շատ ա կպնում, բայց, բե, ես ընդհամերը մի անգամ եմ կպե, ինք արդեն 14-րդ, թե 15-րդ, 5600-րդ, ավոշում չեմ իշում կոնքրետիվը, կամ 2640-ը, կամ 2650, այդ կարքի, մեկի վրա ինչպես մի ստավկա չեմ դնում, որովհետև չեմ հասցնի, բրոնյա կարելի է բրակաչ կանել, բայց հասցրին թե չէ, չգիտեմ հասցրին թե չէ, բայց մեծն էր, սրանց որ թռնե մի ուդար է հասնում, բայց թռնել լուծ է մի ուդար հասնում, սրանց էլ սպանինք, հիմա դրանք ինչ ենք անում, անստայինյակ մյուս փուլին, արա ես էլ եմ ուզում պեպեպեան լուրջ եմ ասում, տրիզուբեց, ուրա, արա վեր ասի կգնի կարան վեկանան, բայց լավ տես բան չի կա, ես եմ ժող, ես եմ ես մեկը, շիպիով, եսի վլամ է ունի, բայց ինձի պետ չի եկիք շիպիով գլխարկ վերցենք, արջնած իսուն է եկ գլխարկ որ անի մաստ բրնի մավին իմար այս խաղս, լավ չեր արայն շիպիով, է, ատգի դվա, է, վարովի թորը վեգալ էի, ավիրեի, արա ես եմ, է հրմի լոպ արա լիքը փող կավր ես եկիք, ավիրենք միատ ես փողարը ես ենց, ես արախի բրնի մետի ավիրի մախարա մինուս 300 դրամ, անի մաստեղը 300 դրամ ծախսեցի,
Ara lav e li ce stream pogeles saxsam ara qara yeli bra qach kanei proste ce stream numa bebe bes mi at miasnem qarila zena bartsrasnel ura ara helang ia voy ora chka varuma ara chem qaranes chka qatarum ara var kharat kimis. Iar că vor varuma, ai că l-am ce-mi denume, e că gana varuma, ai iar că la imova, gana ce a sunt denam, e să va, si la iduzet, si la ircu. What? E su elen, pahara, o că a ahti denas. E că la el a PVP anume, nu mă asta bani lini, nici el dreau ne, zor account sunt, sa ce n-ați ce account, stau la account. Așa, bani, tăreri. Nici, da. Opțiun. Legi te naiv în ce canum. Ana mi-l opere. Cum dar vele mi-l opere. Thura sara thura ce. Tchim e jocul. Deci tu mai ești pulegă cărven vorbete morat din bananem. Ana Silas morat din bananem. Silas cumem. Cânat. Cântrum. Ora thartsari motiva vele mi-l opere. Ana foruma e. Foruma ce canum. Ai mas mi thura. Իդանը անա թքիմ ես ալմազնի թուր էր 2123 դրամ ինքը հաղթեց։ Ես էլ մնացի 700 դրամով։ Վայ արա, չէ արա, այս ամբողջ դեմ։ Ինչ կարամ անեմ։ Լավ, հələ էսի ինչա չի թողում նամստե։ Ա, չի թողում, արա դե վիլալ մի ռոպե։ Արա պիտի ռաունդը բրձնի նոր, վախ արա։ Պիտի սպասեմ, հա յանի, հիմա չեմ կարա գամստե։ Արա դե հաջող է գնա գործի ոչում։ Սպասեմ, պիտի սովտե հայտնվեն գնա վերջ։ Հա յանի անպայման էլ դե հայտնվեին։ Ելնակ մի հատ ենակ բրոնյան կա, արա, մի ռոպե, ես 1000 դրամ ունեմ, կարամ թուրս զորցնեմ 1000-ով։ Է մնացած փողերը կարելի է ստավկա անել 60 վրա։ Կորգիչ, լեգի խոսքի կորգիչ է օրինակի համար է հենց։ Հա, ես չունեմ այդ բան ինվենտարը նայեմ, բայց եկեք փողերը ես կեսը դնեմ այդտեղ։ Օ, տնակով ախտում, ուզում եմ որ կորգիչը հաղթի, լավ կլինի, ես էլ բան կլինի, ինչ է դրա ունը։ Բրոն փող կունենան, սպասենք արդեն 12 ռաունդ եղել է։ Շատ լավ, արա սկիլետ, սկիլետ ես դեռ ինչն եմ ասում, ամենաճիշտ սեր բանն է։ Արա ինչքան է դիքը կյանք ունենա այդ դեպիները։ Արա մինուս կյանք։ Բլես ինչ դեպիդ են, ես արա մոռացել եմ սիրած խմեմ։ Սկին է ջող։ Մի հատ կյանք եթումա ես գոյություն չունեմ։ Չկա, չկա ջող, կրվում։ Վախ արա։ Մինուս իմ կյանքերը ու ես էլ գոյություն չունեմ ես խաղում։ Արա բայ հիմա ես ինչ պետք անեմ, վախ արա։ Էսքան շուտ ժողովուրդ։ Արա չէ, ես ոնո որ նուբ եմ կսկայում։ Արա կամ բախտ չունեմ, ժողա, էշություն բաներ ավեշ իրատալի ինձ, հետո էլ յանի պեպեպ պետի անեմ, այդ յանի էշություն վեշ իրատալի, յանի քիչ ժամանակ ատալի։ Արա ոչում գրվամ ես, եկիք անցնենք, արա չի ինչ անցնենք մյուս խաղին, եկիք այսքանով պրծնենք մեր այսօրվա վիդեոն, ձեր հետ էլ ես Քինքիլը, այն բաժանորդակրությունը չեք մոռանում, նաև լայքը դրեք, ձեր հետ ես Քինքիլը, բոլորին հաջողություն։